Հայաստանի ղեկավարին այլևս իրենք պատկերացնում են որպես տեղապահ փաշա։ Ուրեմն ոչ փաշայացմանը, ոչ պողոսացմանը, ոչ համբալացմանը, ոչ փաշայացմանը չընդհատեք։ Կակայա, յա։ Ուրեմն երբ որ փորձում եք ինչ-որ թեմաներ շոշափել, պատրաստ եղեք պատասխանը լուռ լսելու։ Հակառակ պարագայում, սիրելի հայրենակիցներ, հարգելի երևանցիներ, բոլորդ էլ ամեն քայլափոխի տեսնում եք, ձեր գրպանը մտնելով, ձեզ տուգանքի մատերիալ դարձնելով, գույքահարկը եւ մնացած ծառայությունները թանկացնելով, քաղաքային բյուջեն ինչքան շատանում է, փոխանակ խնդիրները քչանան, խնդիրներն էլ հետն են շատանում։ Բա որ փողն էլ է շատանում, խնդիրները չեք կարողանում լուծեք, էլի կառավարությունից եք փող ուզում։ Ձեր բանուգործի անունը ստեղ նստած ի՞նչ է, որ ընդամենը փորձեք ձեր արատները պայմանավորել անցյալից եկած իներցիայով։ Դուք իրավունք չունեք բողոքելու մի բանից, որի պատճառով եկել եք իշխանության։ Դուք եկել եք, որ դա լուծեք, ոչ թե դրանով պատճառաբանեք ձեր ձախողումները։ Ուրեմն քրեական գործերի, սկանդալների ոչ մի բանի պակասություն չկա։ Անիֆով սկսած մնացած շարունակություններն էլ, ասենք, ձեզ նվեր ուղղակիորեն։ Հայաստանի քաղաքացի մինչև կոկորդը կշտացել է ստի, կեղծիքի ու մանիպուլյացիայի այդ գերդոզավորումից, որ դուք տալիս եք տարբեր դահլիճներում, եւ նորից եմ ասում, հանկարծ որից է մեկի մոտ պատրանք չլինի, որ հավերժ իշխանություն է լինելու, հավերժ իշխանություններ չկան, եւ եթե դուք նախկին արատները դատապարտելով, գալով իշխանության, նախկին շատ արատավոր երևույթներ կրողների հետ պայմանավորվելով, հիմնադրամներին մուծվել տալով, ինչքան գանձագող սրիկա ու սերմացու գողացող մուկ կա, թողել եք, որ ազատության մեջ ման գա, այսօր այդ քրեական գործերով հասարակության աչքին թոզ եք փչում, տեսեք, տեսեք, դուք հեղափոխական եք։ Ձեզանից ինչ հեղափոխական, դուք ձելեցներ եք, դուք կամերսանտներ եք, ովքեր շահարկելով ժողովրդի արդարացի դժգոհությունն ու ցասումը, եկել եք, դարձել եք նախորդներից ավելի վատը, նախորդների արածները պարտակողը եւ նախորդների հովանավորները, ովքեր որ այս երկրում շատ վնասակար բաներ են արել։ Դուք պարտավոր էիք լավ ժառանգությունը վերցնել, զարգացնել, արատավորի դեմ էլ պայքարել, բայց դուք այդպես բան չեք արել ու հիմա էլ այս երկիրը դարձնում եք թուրքի բաժին, անունը դնում եք իբրև թե հակառուսական եք դուք, դուք ոչ մի հակառուսական էլ չեք, դուք բախտախնդիր ավանտյուրիստներ եք, որ այս երկիրը տանում եք փորձությունների ու Աստված մի արասցե, որ դրանից հետո դուք չլինեք արել։